վայրկյան։ Ինչ գործ, Երեխեք, մի վայրկյան, ժողովուրդ, մի վայրկյան։ Ես մի վայրկյան։ Այո, ես որ այստեղ իմ գործընկերները նկարել են եւ մեր լրատվամիջոցից եւ մյուս գործընկերները։ Որտեղ են ինձ նկարել։ Այստեղ, այս ընտրատեղամասը։ Պարոն Առուշյան, դուք ինձ Այս ընտրատեղամասը։ Դուք ինձ տեսել եք, պարոն Առուշյան, ներողություն, դուք ինձ տեսել եք։ Այո։ Դուք կանգնած էիք քվեատուփի մոտ, որը ոստիկանության աշխատակիցները, Լավ, ժողովուրդ ջան։ որը ոստիկանության Եկեք, Պարոն Առուշանյան, առնվազն երկու լրագրող եւ ոստիկանության աշխատակիցներ արձանագրել են ձեր ներկայությունը։ Իմ ներկայությունը Այո։ չէ, երբ որ ես Ալեքսանդրովսկում Եվ կանգնեցիք անկյունում, սպասեցիք։ Լավ, ժողովուրդ, Մի վայրկյան, պարոն Առուշանյան։ Ժողովուրդ ջան, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ժողովուրդ ջան, շնորհակալություն եմ հայտնում բոլոր մեր գյումրեցիներին, որոնք մասնակցություն են ունեցել ընտրություններին, Մենք ուրիշ բան ենք հարցնում մասնակցել են, իրենց քաղաքացիական պարտքն են կատարել, եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում այդ մեր համաքաղաքացիներին, շնորհակալություն եմ հայտնում նաև մեզ ընտրողներին եւ մեզ չընտրողներին, ընդհանուր Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կամփոփի տվյալները, դրանից հետո կզրուցենք։ Բացված քվեատուփի մոտ ինչ էիք անում։ Փակված ընտրատեղամասի լցոնումը ո՞րն է, անմիջական։ Քվեատուփը բաց է եղել, քվեատուփը բաց է եղել, Ընտրատեղամասը փակել տանում էին կողքով, ասել եմ, Չեք անցել կողքով, կանգնել եք։ Կանգնել եք դուք այնտեղ, չեք անցել։ Ես կարող եմ արձանագրությունները հիմի գնացեք տեսեք բանին, Դրսում գործընկերներս ասում են, բաց է եղել։ Գործընկերները չի դարձնում ինչ ասում է։ Ես ասում եմ, Անուշ ջան, Տեսանյութ կա, որ ես դուք գալիս ասում եմ, կանգնում եք բացված Տեսեք, քվեատուփի Ժորժ մոտ։ ջան, հետաքրքիր է ձեզի սենսացիոն մի հատ բան ստանալ էս Մենք ամեն ինչը։ փաստ ենք Իմ հետ չեք արձանագրել, կարող հարց ենք ստանալ։ տալիս ձեզ։ Չեք կարող, ցավը Փաստ տալիս։ ենք տեսանյութը Լսեք, արձանագրել։ Որովհետև Վահե ջան, դու լավ գիտես, Նարեկ ջան, կներես, Բայց դու լավ ոնց գիտես, որ ստացավ ես դու- չեմ սիրում, երբ որ իմ վրա շառ են անում, լավ գիտես։ Ոնց եղավ Մենք մեր համընկավ։ գործընկերների հետ այսքան ժամանակ շատ լավ աշխատել ենք։ Ժորժ ջան, ընտրատեղամասը եկեք ֆիքսենք։ Ընտրատեղամասը փակ է եղել, արձանագրությունները կազմած է եղել, վերցրել են արկղները, որ տանեն տնեն, ես այդ Ճանապարհին բան կողքով բացել են, անցել եմ, Ժորժ ջան, ճանապարհին բացել են արկղները, ես հնարավոր լուծում Փաստորեն, պարոն Առուշանյանը չմեկնաբանեց իր այնտեղ գտնվելու փաստը։ Եվ